Խփում է աշադիր։ 60-ի կրակին եմ սպասում։ Մովսյան։ Սա պատերազմի 44 օրերին Արցախի հարավում ընթացող մարտերիզմի դրվագ է։ Շարքային Կարապետ Անտոնյանը ընդունում է հրամանը եւ խոցում իր առաջին տանկը, կասեցնելով ճշնամու տանկային գրոհը։ Ամսի 29-ին խոցել ենք առաջին տանկը, ես ու ինքը մի հաշվարկ ենք էլի, դոտի վրայից բարձունք էլի, դա դոտի ոնց որ վրա ենք դրել ֆագոտու, խոցել ենք առաջին տանկը, այդ առաջին տանկը եսին որ խոցելուց հետո մեծ շատ ոգևորվեցինք։ Սանամիա Կարապետը 1.5 տարվա զինվոր էր, ժանգետային ծառայությունը ջրականում էր անցկացնում։ Կրվից օրեր առաջ ծանր վիրահատության էր ենթարկվել, բայց իմանալով սահմաններին տիրող անհանգիստ վիճակի մասին, զինվորը կամավոր խրամատ է բարձրացել ընկերների կողքին լինելու համար։ Իր ոտքը վիրահատված էր, ինքը եղել է պատերազմից առաջ Ստեփանակերտի հոսպիտալում, բայց չգիտես ինչի, երկրորդ ոտքը պիտի վիրահատեին։ Ինքը հրաժարվում է ամսու 24-ին գնում բարձանում է դիրքեր, 10 օրվա վիրահատված, չի մնում։ Ես կսեի կարճան, երկրորդ վիրահատությունն է, դե այդ հիվանդությունները, կորոնաներ մեզ թույլ չտվեցին գնալ տեսակցելու։ Չէ, մամ, ես պիտի դիրքում լինեմ։ Շատ ուժեղ կամք ուներ, ճշտապահի տակ մեկ-մեկ հուսահատությամբ ես պահել, դե բոլորիս մոտ էլ լինում են, բոլորս էլ մարդ ենք, բայց ինքը կարողանում էր շատ շուտ դուրս գալ այդ վիճակից, ես հենց ամենաշատը այդ է էլի իրա մեջ։ Անգամ իր վերջի օրերին կռվի ժամանակ ինքը մտածում էր իր ընկերների մասին, ովքեր վիրավորվել են, ովքեր թիկունքում են, բոլորին ինքը չէր առանձնացնում, չէր տարանջատում ու բոլորի մասին մտածում էր հավասար։ Կարում մասնագիտությամբ հակատանկիստ էր, ընկերները պատմում են, որ թեժ բնագծերում նա մարտը չավարտած նետվում էր մյուսին, չէր կորցնում ինքնատիրապետումը և ցուցաբերած զինվորական իր գերազանց հմտությունների համար, ռազմադաշտում նա զինվորից դառնում է սպա։ Մեր դասակիսման առաջի օրը զոհվեց, կարելի ասել ինքն էլ լիքի ավակեր, ինքն է ղեկավարում մեր դասակը ամբողջությամբ, թե ով որտեղ լինի, ով որտեղ, չգիտեմ, կամբատի հետ կապը եւ այլն, եւ ամեն ինչը ինքն է ղեկավարում ու իրան դրսեւորում էր, չգիտեմ, լավագույն ձևով, կռվի ժամանակ ոչ խառնվում էր իրար շուտ, ամեն ինչը շուտ կողնորոշում էր ու կարողանում էր ճիշտ որոշումներ կայացնել։ Ժգրիտ հաշվարկ, դիպուկ կրակ ու թիրախային խոցումներ իր անմնացորդ պայքարում Կարապետ Անտոնյանին հաջողվում է ոչնչացնել թշնամու 6 տանկ, կասեցնել բնագծի ուղությամբ շարժվող լայնածավալ հարձակումները եւ պարգեւատրվել Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Մեր գումարտակը 13 լայնածավալ հարձակում է հետ մղել։ Տանկերը երբ որ գալիս են, մենք հանգիստ ենք, որտեվ կարոնը մեր հետևից արդեն պատրաստ էր, մենք կապենք տալի կարոնին, կարոնացնում էր սպասեք այս հրավառությունը լինելու, ու այդ պահին մեր վերը հետևից ռակետները ասես գալիս են, մի երկու իդեկատ, այդ տանկերը առաջինի սկզբից դիմացին տանկին արկում, հետո վերջին տանկին, ու այդքան ինքը սա հաշվարկում էր, որտեվ այդ դիմացի ու հետևին տանկին ողքում էր, այդ տանկերը չեն կարողում տեղաշարժվեին։ Տանկը խոցելուց հետո շատ ոգևորված էինք, ամեն տանկը խոցելուց հետո մենք, չգիտեմ, ոնց որ նորովից ընվեինք էլի, այդպես մի հատ զգացողություններ էր։ Թեժ մարտերի ընթացքում անտանելի հոգնածության պայմաններում կարոն ծնողների հետ խոսելու ժամանակ քիչ էր գտնում։ Փոխարենը մարտական ընկերներն էին զանգում և շնորհակալ լինում նրա հայրենասեր տեսակի համար։ Տղաներից Վարդանը, իր ընկերը, առաջի անգամ արդեն ոնց որ այդ ուժեղ մարտերի ժամանակ մի համար են գտնում ու զանգում են։ Վարդանս ասեց, գիտեք, այսօր մենք ձեզ զանգում ենք, ձեր տղուր շնորհիվ է, գիտեք ինչ լեգենդ ունեք, այդ պատերազմի ժամանակ է թողը, ինչ լեգենդ ունեք, կարոն գիտեք ինչը արել, որ այսօր մենք կարող ենք ձեզ զանգել, ու ես ասեցի, բալես, բոլորդ ինձ համար հերոս ու լեգենդ եք, ես շնորհակալ եմ, որ զանգել ես, բայց մի բառ ասեք, կարո՞ղ ասեց, կարոն, ամեն ինչ նորմալ է, բայց մոտ ջան չեն կարող խոսել, որովհետև ինքը շատ հոգնած է, կյանքի գնով, այդ իրավան ինքը մեզ պահել է, հիմա ասեցի, ես ձեզ վստահում եմ բոլորիդ, ոչինչ, թող չխոսեն, մենակ ասեք ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ նորմալ է, բայց եղբայրը կողքս էր ու չհավատաց այդ խոսքին, եղբայրը Վարդանի հետ խոսելով ասի, ձեն տվեք, եթե կարող է զորքի համար ամեն ինչ անել, իր ընկերների համար, ընտանիքի համար, միա ձենը լսենք, ու կարոյս ձեն տվեցին, Աշոտս լսեց ձայնը հանգստացավ։ Մայրը պատմում է, որ կարոյի մեջ հավատքը խորն էր, մի քանի անգամ հրաշքով փրկվելուց հետո զինվորը ծնողներին խնդրել էր իր փոխարեն եկեղեցի գնալ։
13-ի առավոտյան զանգել են դամեն իմ հետ խոսալուց, ասեց, մամ, ինչ ասել էի, արել ես, ասեցի, գնացել ենք, ուղտը արել ենք, ինչ որ ասել ես, վառել ենք, մամա, ասեց, վերջ, մամ ջան, ես քեզ էլ չեմ զանգի, ասեցի, բալես, էլ մի զանգի, զանգի հաղթանակի օրը. Բայց տիկին գուհարն այդպես էլ այլևս չլսեց, ոչ որդու ձայնը, ոչ էլ հաղթանակի լուրը։ Հոկտեմբերի 13-ին զանգից մի քանի ժամ անց Կարապետ Անտոնյանը զոհվում է հակառակորդի ԱԹՍ-ի հարվածից։ Կարո՞ւմ ես համարում եմ հերոս, որովհետև իր շնորհիվ բազում կյանքեր փրկվեցին։ Կարոն անսաման բարի սիրտ ուներ, չափազանց նվիրվող էր և հայրենի Գյումրիից հումորի զգացումներ ժառանգել։ Այսօր հերոսի շունչը զգում և անունը հնչեցնում են իր սիրելի դպրոցում։ Սկզբից այստեղ էր նստում, հետո տեղափոխվեց ինձ ավելի մոտ այստեղ, ու այստեղ նստած ամբողջ դասարանի ղեկավարում էր, եթե պետք էր լինում։ Չգիտեմ, գիտեք, ուզում եմ հիշեմ, ասեք մի բան, որ կարող այնպես չեն արել, չեմ կարողանում հիշեմ, մենակ լավն է միշտ իմ հիշողության մեջ իր այդ կապը, ժպտերես, բարի, մարդկային ու շատ ընկերասեր ու հայրենասեր, ամենակարևորը։ Ես այդ իր մեջ միշտ տեսել եմ այդ նվիրվածությունը, սերը դեպի հայրենիք, դեպի ընկերները, դեպի իր ընտանիքը, տունը, չգիտեմ, շատ յուրահատուկ երեխա էր ինքը ինձ համար։ Նա կարողացավ այն ինչ որ լսել էր, այն ինչ որ կուտակվել էր նրա մեջ դպրոցական տարիներին, եւ ընկերասիրությունը, եւ ուշադրությունը, եւ մարդկային վերաբերմունքը, եւ հայրենիքի նկատմամբ սերը դրսեւորել հենց այդ պատերազմի ժամանակ իր գործով։ Կարապետ Անտոնյանը ճարտարագիտական համալսարանում էր սովորում, IT ոլորտի մասնակետ դառնալու մասին էր երազում, բայց նրա մեծագույն երազանքը հայրենիքը վերամիավորված աշխարի բոլոր հայերին միաբանված տեսնելն էր, եւ այսօր այդ ցանկությունը հերոսի մայրն է պատկանում, խրամատում կանգնած զինվորներին եւ թիկունքին։ Ինքը միասնության ուժ էր, նույնն էլ ես եմ խնդրում ու պատգամ տալիս իմ մյուս զինվորներին, լինեն միասնական, իսկ միասնական լինելով միշտ կլինեն հաղթանակած։ Լաուրա Մամյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։